հարցազրույցի հրավերը չմերժելու համար եւ կցանկանայի ձեզ հետ զրուցել Հայաստանի եւ իհարկե Սփյուռքի մասին։ Նախ փորձենք խոսել Հայաստանի մասին, Հայաստանի ներքաղաքական իրավիճակի մասին, առկա խնդիրների մասին եւ ինչու՞ չէ նաեւ վերջին 1 տարում Հայաստանում ըստ ձեզ տեղի ունեցած փոփոխությունների դրական եւ բացասական կողմերի մասին։ Ես շատ չեմ սիրել, որ Սփյուռքի նեգած մարդիկ Հայաստանի մասին դիրական գարձիկներ հայտնեն, որովհետեւ Թուրքի ոսպնյակով կարելի չէ Հայաստանի գացությունը ընպրնել։ Հայաստանը գտնվի գացության մեջ, որ պասարի գացություն մնե, նախ ուրեմն խորհրդային միության պրուզում են հետ սովորությունների կային, պարքեր կային, որոնք նոր իրականության հետ փախում ունին, իսկ այդ 30 տարվա ընթացքին, որ անցավ եղավ խարխապումի շրջանը։ Ամեն մարդ կարծես, որ ինքը ունի գաղարտական լուծումը, որ ինք մարկարե է, ինք է միակ լուծումը, միակ բանը, որ կարելի է ընել Սփյուռքի հետ և ադիկա չեղավ, այն է, որ հարցերը ընդանային խորհրդակցական բնույթով, գանչվեին մարդիկոս, փանիմաս մարդիկ, որտեղ գանչվեցան մարդիկ խորհրդակցության, որոնք անբավական փանիմաս չէին, բայց որտեղ Սամսոնակ բայսակ ունեին, Եվ գործային որ փամը գրնանն էլ եկան Վարդավետի մեջ մարգարեի մեջ ոչ խոսեցան։ Ճշմարտապես ադիկա չեղավ։ Եվ գույսան որ աբակային ադիկա գրել, թե հոնչենք։ Որտեվ եթե ադիկաններ մշակութային հարցերը կարկատրված գրլային, գրտական հարցերը կարկատրված գրլային։ Ես ուզեմ ես որ նկարի չեմ, բայց օրինակ նկարիչներն խոսած եմ այն մասին, որ օրինակ մնացիա որ գործադրի մյուս երեսները, մեր նկարիչները Հայաստանի միջազգային շուկայի կոտե չեն։ Հաց պետք է դա, թե ինչու կոտե չեն։ Որտեղ ադիկա առանցին շուկա մնե։ Եվ ծևին դա նկար առնել բերել ձախելով, կամ միութենական գազմագերությամբ նկար ձախելով, միջազգային հրապարակ չես կար։ Ադիկա արհեստավարժի միջոցով այդ գործը պետք է իրականացնել։ Եվ որ Ֆրանսիայի մեջ հայ նկարիչներ կան, որոնք կոտե են, եւ որ նկարը կբերեն, նկարը այսքանը քինը կգրնան տալ։ Այս կան կարժե, Սարյան դարեք, ասեք թե ինչ կարժե ասիկա, քինը չեն գրնատալ։ Ասիկա, մյուս հարցերը մերին։ Մյուս հարցը կվերապերի քրեականության։ Հայաստանի մեջ քրեականությունը մշակույթի կարևոր երես է։ Խորհրդային շրջանի և այսօրվա միջև քրեական դեսիլքի ընդունումի տարբերություն կա։ Այս ուղղությամբ իսկական ներքին երկխոսություն դեղի չունեցավ, որովհետև նաև Հայաստանի մեջ կանգ առավ քրական քննադատություն։ Հայաստանի մեջ քրական քննադատություն չի կա։ Քիրքը գտնվեն, ուտամ, թերթի աշխատակիցին գսեք, ասմ ասին պամը կրի։ Ադիկա քրախոսական է, քննադատություն չէ։ Առանց քրական քննադատության քրականությունն միջազգային հրապարակ չի կար։ Կարևոր է ասիլը, նախ թուն ներքին զտումի մի ենթարգես, հետո միջազգային հրապարակ պիտի կար։ Հրապարակ կալեն վերջան նաև, պիտի կարինաս ձախել հրապարակի վրա գործը։ Ֆրանսերի թատմանվեսան ծանազան հեղինակներու գործեր Հայաստանեն։ Մեզ դուներու գոմի, լան կարկատրվեսան, մեզ դուներ հրադարագեցին։ Սական կարելի չէ չեղավ հրապարակը, 2000 օրինակով դտպեսան, երկրորդ տպակությունը չեղավ։ Իսկ մի կողմ ուրիշ արաբի կրողը, արաբ ժողովրդի կրողը, ճապոնցի կրողին կորզել, մեսականակ կդպին և կսպարին։ Ասիկա նաև ուսումնասիրելի հարց է, մետք է ուսումնասիրել ասիկա։ Եվ ասիկա Կրասենյակին եդև նստելով, անցը ինք չի գնար ասիկա եզրագացնել, մեկ հոգիի կորդ չէ ասիկա, գլա խորդակությամբ և քննությամբ, քննությամբ։ Երրորդ հարցնավի միջ վերապերի Հայաստանի և Սփյուռքի այս ընպրտումի տարբերություններուն այն է, մտանություն մեկա, որում թեմ կարելի չեղավ դագավին պայքարին, այն է, որ Սփյուռքեն բոլոր եկողները անպայման մեզահարուստ չեն, համեստ ուսուցիչներ կան, բզիկ թոշակառուներ կան, ամենքը միլիոնադեր չեն, իսկ կկարծեմ, եթե մտանություն կա, որ որևէտև հանգիստ կրնաբի միլիոնադերը, այս մտանության թեմը պայքար չէ։ Իսկ Հերադեսիլը ինք պետք է վերաբերում ճիշտ է բազմաթիվ հարցերով, օրինակ լեզվական հարցերով, նկատելով որ Հայաստանի Հերադեսիլը Թուրսան գտիդվի, գներեք պասարության, նվազ ռուսախարն հայերենով պետք է Թուրս հասնի այդ հայերենը,
Արևել հայերենը քեղեցիկ լեզու է։ Մեր մեծ քրոններով արակային սահուն բջիջ լեզու է արևել հայերենը։ Իսկ հիմա արևել հայերենը ճշմարտաբար խելացի երևներով համար լրակող խելացի ուսումնական բյե անտատար օդար բարեր գտնվում է չէ։ Եվ ոչ միայն ռուսական, նաև ոչ ամերիկյան հիմա նորույթ է, ամերիկյան բարերը տխել, ավելի հարաշատեմ կհամարին։ Այսինքն հսկողություն պետք է, տարիներով խոսած այս մասին քիչ կար գրած եմ ես։ Եվ անցյալները ինչ է փոր հասած, ինչ է ցանկ մարդարակես, որ այս բարերը մի կորզածեք։ Այս բարերը ցանկը պետք է կազմել։ Եվ բաժնը իշխանության գլուխեն, մինչև լրակողները, մինչև ուսուցիչները։ Որպեսզի ֆունդամենտալ եւ այս բոլոր բարերը չկորզածվին, մենք այդ բոլոր բարերը ունենք, մենք բժշկական բարեր ունենք։ Թատարանի փոլոր, ոյ իրավական փոլոր բարերով ունի։ Ես հետո անկատարի համար գսեմ, որ այդ մարդիկը զորս մենք կգապենք այսօր, ձարերը վրա գաբեն, եւ որ մենք այդ փոլոր բարերը ունենք։ Այսինքն գարեգոր խնդիրը, այս նաեւ լեզվական միջազգային հավարդությունը պետք է դերակատարվի։ Այսինքն գարեգոր խնդիրները մեկն է։ Իսկ ինչ կվերաբերի քաղաքական մարտին։ Այսինքն ըմբռնումի հարց մը կա։ Սպյուրքի մեջ քաղաքական մտածողություններ կան։ Մարդիկ են, սպյուրքի մարդիկ են, մեր երեք ուսակցությունները, միությունները, որոնք հնարավոր և անգարելի, անդանելի պայմաններում են ժողովուրդ պահածին։ Հայաստանը ոչինչ կգործընցնի այս մարդոց հետ խորհրդակցելով։ Փոխանակ, այսօր մարդ վերգելու և առաջին դեպքում սպիրտի մարդիկը վիրասեր են, գերտա նախարար, նախարարի նմանով մեն գերտա գոյրավիրեն, կաթողիկոսին կով գտանին, ագունկներ մեջ քինեսոմ կազմակերպեն, եկերը սիրով գնտունին, բայց գրացեմ, որ մեկ այս երության իրենք սպիրտը հասկացան և սպիրտի սպիրտ կրնան ղեկավարել։ Եվ ասիկա նոր չէ, ասիկա Լևոն Դեմտրոսյանի ժամանակ եղավ։ Լևոն Դեմտրոսյանը նախակա եղած էր, թե չէ եղած, թե չէ միշե, Փարիզ ընտերկոնտինանտալի սրահի մեջ, սա վաղը դուք կրեսեք սա։ Մենք վաղը սպյուրքի մեջ կնշանակենք մեր մարդիկը և մեր մարդոց միջոցով կգարավարենք սպյուրքը։ Ասիկ ահապոր պատմական քաղաքական սխալ մներ։ Այսօր եթե այդպես չէ լսեր, այսպես մտածողներ կան։ Ամպես որ, ամոտ չէ այսօր, երբ որ թուրս մարդ կղերգրի, ամերիկյան պաշատ կսիրեն ես ակորդած եմ, թուրս մեկը չղերգված բրիֆինգ մը պետք են էլ, թե ուր երտան, ուր երտան։ Ապրիկ է կասողը մուշտագով չես վերգեր, ուրեմն երբ որ թուրս մարդ կղերգես, բադրաստե եր վերգել։ Շարունակելու մեր զրույցը, ուզում եմ խոսել մի փոքր Հայաստանի քաղաքականներ, քաղաքական իրավիճակից, հա, օրինակ ձեզ ինչով չի գոհացնում Հայաստանում ներքաղաքական իրավիճակը, կամ ինչով է գոհացնում դրական բացասական կողմերը, մենք նախորդ հարցի մեջ նշեցի, բայց չանդրադարձանք դրան։ Ես երբեք չսի, որ իրավիճակը չի գոհացնում։ Հայաստանի վիճակը ըստ ինձ շատ լավ է, բոլոր նոր ստեղծվող բերություններու վիճակն է ասիլա։ Այս հանքրվաններեն պիտի անցնենք, բայց որքան արագ անցնենք և որքան իմաստուն ձևով անցնենք, այլ է օգտակարը։ Հրաշք պիտի չիմանայր, որովհետև քաղաքական կադրը ստեղծելու հարց կար, գնդեսությունը ստեղծելու հարց կար, համայնական համակարգ որ գար չեղածի վես անցնելու մյուս ցևին վայրակ ցևեր պիտի լայն, և այդ վայրակ ցևերը եղան և պիտի ըլլան, և դեռ չէ վերջացած։ Իմ համոզումով հակառակ այն բարեկամեցողության, որ հիմա գծուցադրվի, որ կշարակերության առաջ կանգնվի և այլն, դեռ պիտի շարունակվի, դեռ ամբողջ ժողովի պիտի չանհետանա, այսինքն ամբողջ մշակույթ մնե։ Թիրքի շահագործելը մշակույթ է, իշխանությունը չանստականացնել մշակույթ է։ Որտակ ես երբ որ շվեդ կասել էի, ինձ ասին ոս վարչապետերանն է և հեզանիվով գործի վարչապետը ասին։ Մենք եթե հուն հասնինք, այնադեմ իսկական հեղափոխություն եղած պիտի լավ։ Եվ ոչ թե քեղեցին ինքնաշարժելով երթան անպայման ուշադրություն կրավեն, աշխարհյան մենեն ավելի պաշտպանված պետական մարդոց մեկ Վերդիպանանի վարչապետն էր, Հարիրին էր։ Երբ որ մարդիկ իրենց թեմքը, միտքը տրած էին զինք մաքրել, մաքրեցին ամբողջ փողոցը օդանեցին։ Ուրեմն այդ փոքր ավելորդ ցևերը, ցուցական ցևերը պետք է առանջարին, շեշտը պետք է դնեն խորքին վրա, պետք է դնեն իմաստության վրա։
Եվ ասիա հիմնական արսը եւ մեզն է որ ասոր օկտագար բիդիլա բզդիգին քրոնն է որ օրինակը բիդիլա ասոր մտաբորականն է որ բիխոսի այս մասին առանց ճակատարտարը առանց պատերազմական վիճակի Պարոն Բալյան, տեսեք, ես ուզում եմ մի այսպիսի առաջաբանողա սկսել իմ հարցը հաջորդ։ Մենք ունեցել ենք 3 նախագահ, նախագահությունից հեռանալը գիտենք ինչպես է տեղի ունեցել։ Ինչ է կարծում արդյոք, ինչ որ մի բան այն չի, ինչու միշտ է խնդիրներով, ինչու միշտ ժողովրդի կողմից չի սիրվում նախագահները։ Ղեկավարները ինչու չեն սիրվում, ինչու է իրենց վերջը միշտ լինում քաղաքական իմաստով, իհարկե վերջը միշտ լինում այդպիսին, ինչպեսին մենք տեսել ենք 3 նախագահների որոք ես հաջող կսեմ որ մեզ հույսերը մեզ հուսախապություն կպատճառեն եւ որ նախագահ կուկա նոր թեմ է կխանտավարենք մանավան նախագահի շուշ գտնվողները կսկսին բանձացնել եւ երևեն կուկա հուսախապություն նախագահն որ եմ եկում ես իր կորզ լավ եթե դնե առանց հետին հաշիվներու եթե դնե Եմ մանավանդ չմտածի հաջորդ ընդրության մասին։ Այդ կացությունը կփարգվի։ Եվ այդ օր մի մորտակ որ երկիրը աղքատության մեջ է երկրաշարժով հարվածված էր։ Իրենք կսպասեին քիչ մարեմեքսի մտարությունը նաև, որ նախագահը որ կա հրաշք պիտի գործի։ Հրաշք չի գա քաղաքական մեջ։ Երկիրը իր գարելություններով գաբրի։ Այդ գարելությունները ճիշտ պետք է գարենան պաշխել։ Եվ շահագործում բեչելը նույնիսկ ֆրանսայից այսօր այս խնդիրը կա որ աշխարհի 5-րդ 6-րդ ամերը հարուստ պետությունը կհամարվի երբ որ բարսպամորին ամսականը 1000 եվրոյի շուրջ է նվազ նախարար մգստանա 7500 կամ 8000 եվրո անպայման սկացում հագարակ սկացում կարաշա նախանցի սկացում անհանդուրժողություն սկացում անհանդուրժողության սկացում կարաշա Այս երևույթները կան, ասում ամա եվ ղեկավարը, եվ ժողովուրդը այս ուղղությամբ պետք է իրենց իրենք կարենան դաստիարակել։ Եվ ես մամուլի մարդ արի եղածեմ, ես կկարծեմ, որ այս հարցերում մեջ մամուլը իր թերը չի կարարել։ Փոխանակ ժամերով անպայման խոսելու քաղաքական հարցերու մասին, փորձակետներ կանչել, պետք է խոսի մամուլը ժողովրդի բարձ հարցերու մասին, ժողովրդի հույսերուն իրականանալի և անիրականանալի հարցերու մասին։ Ասի, եւ ասեմ որ կործը կհարաճանա։ Եվ ժողովուրդը պետք է հասկնա, ժողովրդին պետք է հասկացնի, որ այս երկրի հարստությունները կան, որոնք պետք է չեն շահագործվի, որովհետեւ յուրացումներ եղած են։ Այդ յուրացումներուն եթե առաջ կառնվի, ավելի իմաստուն ձևով ասում կառավարվին, թերևս օր մը կհասցին նվազ բյուջեական փաստերը, բյուջեն փաստերը Եվ գիտեք աշխարհի մեծ ղեկավարները նաև եղած են ամոնք, որոնք իմաստուն եղած են։ Սկսելով հին ռոմեական օրերեն, Կայսր եղած է փիլիսոփամը Մարկ Օրելը, եւ իր մասին լավ կխոսի այսօր։ Ֆրանսայի մեջ Մարտը փանասերությամբ կսպաղեր նաև Ֆրանսայի նախագահները մեկ Պոմպիդուն։ Ֆրանսայի ռազմական բան զորավար նախագահը Ֆրանսայ քաղաքական կողմից կորձոսները մեկն է մշակույթի մարտեր նաև այսա հոս կարծես քաղաքական մարսը եւ մշակույթի մարսը իրար մեջ անջատված են ինչ պետք է անենք որպեսզի այս իրավիճակը փոխել ինչ պետք է անենք օրինակ եթե դուք ունենայիք ախտակամ հայտիկ ինչ կփոխեիք նախ ուրեմն ագոր չեմ հավատալ ախտակամ հայտիկին ուրեմն գալիա շուտին խոսի որ քիչ մը մեր մշակույթին վերադառնան գարտան վիրավորական կտեմ որ լուրջ հրադարագություններ կան ոչ որոնք կդպի 5 այլ օրինակով քաղտի բահվելու համար ադիգա նոր հավասարանի մեջ կիրք ներկայացվեց համշենայության մասին քրուխ գործոց կիրք մնի լուրջ աշխատանք մնի 5 այլ օրինակով եթե քրատարաներում բաժնեն գծմարի հատ կիրքը եթե ժողովուրդը բիլչի գարտա ինչ օգուն ունեցավ ասիգա Ժողովրդի հոգին նաև պետք է ազնվանա։ Ամեն բան սրճարան չէ, ամեն բան նարգիլե չէ, ամեն բան քերեցիկ ինքնաշարժը չէ, կատկատ ռոտոները չեն։ Նաև այս է, այս է մեր հարստությունը։ Եվ մեր նախարարներն էլ պետք է կարդան այս քիչերը։ Ֆրանսիան ավար չեն կրված այս քիչերը։ Մեր նախարարները խոսելը առաջ իրենց լեզուն պետք է մաքրեն։
Օրինակ, մեր նախարարը եկել է խոսի պլանտացիաների մասին։ Ասի ես գտնեմ վիրավորական մեր ժողովրդին համար։ Ինչու ոչ հողամշակություն եւ պլանտացիա։ Որտեղ լեզուն նկարակիր է, լեզվով ժողովուրդը գազանա։ Քիչ որ մասին խոսեի այս։ 500 օրինակով, աս ազդիվ, ազդվական կորզը, որտեղ սիրի հայտալի կորզը, որ Փարիգամի ցողությունը պետք է չի բացակայելա որ երեւի ժամանակ։ Փարիգամի ցողությունը եւ հասկացողության հարցը կա։ Ես կգնամ կննատալով եմ։ Նախարարին, նախարարը կննատել, Վարշավի դե կննատել, բայց ես նախարարին կամ նախագահին դժտամի չեմ։ Որտե ես մտքես մի շանսի օրն Կամչատկայի գարավարի չկննատել, ով է, ոչ անունը քիդեմ, ոչ հետը կորզունի։ Ես ասորը դե որ կորզունիմ, այս է որ պիտի կննատել, բայց կննատելությունը չարություն չի անպայման։ Համակորզակցության հրավեր է, այս է որ պետք է, այս մշակույթն է որ պետք է ստեղծվի։ Համաձայն եք, որ այսօր ինչ որ կարծատիպ է ստեղծվում, որ ով քննադատում է ներկայիս իշխանությանը, նա հենց ձեր ասած այդ չարությունը կա, թշնամանքը կա, այսինքն այդ քննադատությունը ինչու հիմա չի ընդունվում։ Համենայն դեպս ինչքան որ երկու սերի քննադատում կա, մեկը իմս ասած, որ համակորզակցության հրավերը։ Բայց նա էլ չի քննադատությունը կա, չի քննադատությունը կա, որ ասիերտա ես իր դեղը կամ։ Այդ քննադատության համասան չի։ Բայց որ մյուս կնդատությունը ասել որ այս բանը լավ է որ այսպես չլար, ասիկա թշնամանք չէ։ Եթե ասեմ որ այս ինչ դկերությունը բադայեսավ, դկեր բադայեսավ, այս իշխանապողության օրերը մանավան, դկեր դկեր բադայեսան, շատ դկեր, վիրավորական, պետ չէ բադայի, պետ չէ բադայի։ Եվ կանելի այդ փոլորին առաջ կարդել, եվ ժողովին էր այնադենսի, գգտեմ այդ օրինակը, որ բզդիկը գլոքցնես, երեխան գլոքցնես, Օջար ճյուղին այդ արդո ճյուղին երախանա չես տապեր։ Նախկիններ մեջ անպայման ամենքը քիչ մարդիկ չէին։ Այս է, այս իպես կարողան իմաստություն կբան չի ասիկան։ Նապոլյոն անգամ ատեր, նախկսկը, անիկա ինչ կրեցի խոսք ուներ գիտեք կսեր, ես կսիրեմ փոլոր կույնի լավ մարդիկը, փոլոր կույնի լավ մարդիկը, փոլոր կույնի մարդուս մեջ լավեր կարգան, այս մոտեցումը պետք է ունենան։ Ես կնատանող իմ թշնամիս չէ, իմ պարիկս ուզեմ։ Եթե սավագի ստիլոզյունն են, իր չարիկը չէ որ ուզի։ Այս պետք է, այս պետք է ըմբռնենք։ Ըսպյուկը ոս քիչ ավելի լավ պետք է ջանցվի։ Ըսպյուկյան կրողները ավելի լավ պետք է ջանցվի։ Ըսպյուկի մեջ քրական սկացողություն կա, տեսակ սկացողություն կա, դարբեր աստեղ են։ Ուրիշ պատկերացումներով ոս օրինակի համար մեր քրականությունը քիչ հայրենասիրական, աշուրական է, եւ մեր լավագույններում բարակա, եւ մենք առանցումով գոհուսվինք դուրսը։ Բայց նաեւ դուրսը, այսպես ենք, այս սահմանները կերանցով համամարդկային ցկտող քրականություն կա, անորա պետք է վարժվին, եւ ես ինչպես անցյալները հոտված մը կրեցի, եւ գխնդրեմ, որ ասիկա նկատի արդվի աստը, որ մեր այս անսով 30 տարին պետք է որ մշագույթի վերածվի, չի քրականացավ, մամուլով գրիվրինք, հրավարակապուսան գրիվրինք, եվ ներսի եվ դուրսը, բայց այդ փոլորը մաս չիրազմեցին մեր քրականության։ Քրականության մեջ պետք է մտնես, որպեսի ժողովրդին ադիկա վերածվի հոգեպանության։ Հոգեպանության պետք է վերածվի, եւ այս ուղությամ պետք է ըներիք ունին եւ քրողները, եւ ղեկավարությունը, որտեւ այս մեր ժողովուրդը նույնիսկ այդ այսօր իր մտավորականություն աղկատ է, քերեցիկ ինքնաշարժներ չունի, քերեցիկ ավարանքներ չունի, բայց մեր ժողովրդի իր մտավորականությունը կսիրե։ Եվ մեր մտավորականությունը այսօր ասկային վերականգնումի, երկրի վերականգնումի աշխատանքի բացակա է։ Զինք պետք է բերել ներկայության։ Այո, պետք է։ Պետք է ներկայության բերել եւ ասիկա խելացի ղեկավարության կորսի։ Ինչ անպատեություն կա, որ գան չեն խորհրդակցության։ Վնաս չունի, ես դեմ թող խոսին, թող խոսին, բայց պետք է խորհրդակցության կանչեն, պետք է խոսին, եւ հարցումներ պետք է ուղղել։ Եվ ես հաջող գտամ մեզ իմաստասեր, որտեղ ինձ ավա մեծ ցենք է, բայց 2500 տարի անցած է, Սոկրատի ամենը գեղեցի խոսքը, ասի հարցումները ավելի կարևոր են, կամ պատասխանները, պետք է հարցումներ ուղղեն եւ այս ուղղությամբ համակորզակցություն ստեղծեն։ Ընելիք կա։ Շատ լավ, շնորհակալ եմ ձեզ։